Նախ ուզում եմ ընդգծեմ, որ կազմակերպությունը ապակուսակցական է եւ ապա, եթե կցանկանաք, հա, ամենա, հա, դասական առումով, ոնց որ ժողովրդի գլխի մեջ նստած, ապա քաղաքական է։ Խնդիրը մենք տեսնում ենք, տարանջատել ենք, շատ ենք քննարկել եւ տարանջատել ենք երեք հիմնական ուղղություն։ Հայ-ռուսական հարաբերություններ։ Բնականաբար մենք ունենք բազմաթիվ հարցեր մեր դաշնակիցներին, բայց հավատացնում եմ ձեզ, դաշնակիցներն էլ, հա, մասնավորապես Ռուսաստանը, Եվրասիական վեկտորը, ունի դեպի մեզ բազմաթիվ հարցեր։ Ցավոք, հաճախակի այդ հարցերը շահարկման առարկա են դառնում եւ ըստ էության չկա հարցերի քննարկում, չկան կամուրջներ, որով այդ հարցերը պետք է քննարկվեն, որով այդ հարցերը պետք է լուծվեն եւ որով այդ հարցերը պետք է, գիտեք, իրենց ճիշտ, այո, հենց ճիշտ բառ օգտագործեցի, ճիշտ եւ շատ կարեւոր մեզ համար լուծումները գտնեն։ Երկրորդը դա իհարկե ներհայկական համերաշխություն։ Համերաշխության գաղափարը, համերաշխության գաղափարի մասին շատ-շատ է խոսացվել, բայց առանց հանրային համերաշխության, համերաշխություն ուզում եմ միանգամից ընդգծել, չի նշանակում հնազանդություն։ Առհասարակ, բոլոր առումներով, որովհետև բացի հայտնի, հա, քաղաքական կամ աշխարհաքաղաքական գործընթացների, մենք բազմաթիվ սոցիալական, հասարակական խնդիրների առջև ենք կանգնած եւ այդ խնդիրների կույտը, որ հավաքվում է իրար գլխի, ինքը թույլ չի տալիս հասարակությանը, թույլ չի տալի համայն հայությանը շատ ադեկվատ, արագ եւ էֆեկտիվ արձագանքել բոլոր այն մարտահրավերներին, որոնք մեր առջև կանգնած են։ Այո, հանրային համերաշխություն եւ ինչու ոչ ներդաշնակություն։ Ներդաշնակություն այն հարցերի շուրջ, որոնցից կախված է առհասարակ մեր բոլորիս, ու Հայաստանի Հանրապետության, Սփյուռքի իհարկե, համայն հայության գոյությունը։ Ես խոսքի մեջ օգտագործեցի Սփյուռք, այո, Սփյուռքի հետ, Սփյուռքի հետ կարևորագույն ինստիտուտի, եթե կցանկանաք այսպես անվանենք, հա, Սփյուռքը ինստիտուտ, ինստիտուտի հետ կրկին բազմաթիվ կամուրջներ այրվել են։ Եվ այդ կամուրջների, ինչու ոչ վերականգնման, այդ նոր կամուրջների, նոր կապերի, նոր ոչ թե հարաբերությունների, նոր, գիտեք, հարաբերվելու այդ մակարդակի վերականգնման եւ բարձրացման խնդիր է կանգնած բոլորիս առջեւ։ Կամուրջը ըստ էության մի հարթակ է, որը կամուրջներ է ստեղծում թե Հայաստանի ներսում, թե Հայաստանի դրսում։ Մենք բոլորս գտնվում ենք խայտառակ պրոպագանդայի տակ։ Առավոտից երեկո խեղաթյուրում են ամեն ինչ, սկսած մեր դաշնակիցներից, վերջացրած ներհայկական համերաշխությունը։ Բայց դրա հետ մեկտեղ էլ մենք պետք է հասկանանք մի բան, եթե մենք հիմա առաջնորդվենք, ինչպես ես ասացի իմ խոսքի սկզբում, այն մտահոգ մարդիկ, հա, զուտ քաղաքական կամ կուսակցական ինչ որ, հա, տենց նպատակներով, ապա ոչ մի բան չի ստացվի։ Անցած ճանապարհը շատ հստակ դա ցույց տվեց։ Ես